Հայաստանի 1000 խոշոր հարկվճարողների ցանկում 2025 թվականի հունվար-մարտի տվյալներով երրորդ հորիզոնականը զբաղեցնում է ծխախոտի արտադրությամբ զբաղվող Grand Tobacco սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ 3 ամսում ընկերությունն ընդհանուր առմամբ վճարել է 12 միլիարդ 69 միլիոն 758 հազար դրամ հարկեր և տուրքեր, մասնավորապես 11 միլիարդ 53 միլիոն 274 հազար դրամ հարկերի գծով են վճարել, 1 միլիարդ 16 միլիոն 484 հազար դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 814 միլիոն 756 հազար դրամ շահութհարկի գծով է վճարել, 337 միլիոն 733 հազար դրամ եկամտային հարկի գծով, 3 միլիարդ 142 միլիոն 622 հազար դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 7 միլիարդ 645 միլիոն 335 հազար դրամ ակցիզային հարկի գծով և 129 միլիոն 313 հազար դրամ այլ հարկեր և վճարներ են մուտք արել պետական բյուջե։